Բարի առավոտ, բարի լույս, բարձր տրամադրությամբ շարունակում ենք մեր հաղորդումը եւ ես այժմ կներկայացնեմ իմ հյուրին, Peter Jam, երգիչ, երգահան եւ խաղաղության դեսպան։ Բարի առավոտ, Peter։ Բարի առավոտ։ Ինչպե՞ս եք։ Շատ լավ։ Ambassador for Peace, խաղաղության դեսպան։ Սկսենք մեր հարցազրույցը հենց խաղաղությունից։ Ինչ է ձեզ համար խաղաղությունը եւ առհասարակ դա ինչ կազմակերպություն է եւ ինչպես դուք դարձաք խաղաղության դեսպան։ Նախքան խաղաղության դեսպան լինելս, ես խաղաղության ակտիվիստ եմ արդեն դարիներու մեջ, եւ անցած տարի նվիրված էր իմ բոլոր գործերը, ասենք իմ ալբոմից հետո, ես թուրը որ արեցի Ամերիկայում, ասենք Եվրոպայում, Հայաստանի վեր բոլորը, որ վիդեոյի նկարում ամեն քաների մեջ, եւ ատկից վերջ, որ բոլոր աս 40 քաղաք որ շրջեցա եւ վիդեոն հրադարձվեցավ, ասենք Europe Peace Tour-ը անով, տեսան քաղաքյան Եվրոպայինը։ Սենսորներն կարծես հետևում էին իմ գործերին եւ որ այդ Բեյրութ վերադարձա, Բեյրութի օֆիսը ինձ զանգեցին, ասացին, որ ուզեն քեզ շնորել as certificate-ը, որ իբր խաղաղության տեսք։ Այսինքն արդեն որոշ ժամանակ իրենք հետևում էին ձեր գործնեությանը։ Առանց իմ ուզելուս, առանց ես չէի դիմաց, ես սենսոր ինչ որ գանեմ, գրեթե ինչ որ ասկամ, ինչ որ ինձ այնց անկիստ է, ինձ այդ հեշտ է, այդ է գանեմ եւ չէի գիտերա, որ իրենք հետևում էին կամ չեն հետևում, բայց սենսոր հետո հարցրեցի, որ ինչպեսի մարդիկ կան, ասացին, որ մենք իրենց յանկերին գեհեդեվենք եւ գնայինք ինչպես իրենց յանկը գտնանա եւ ինչ կան ասենք ոչ թե միան իբր խաղաղասեր, բայց խաղաղություն նոր ակտիվ խաղաղություն նոր կամ այդ բադասխանությունը տնող շրջակայքի մեջ։ Այս շատ կարևոր բանն է, մեկը որ խաղաղասեր ինքն իրեն այդ խաղաղասերը։ Իր կողքի մարդկանց այդ խաղաղությունը սփռում է բոլորի վրա, որ այսինքն այդ սփռումն է, որ ամենից կարևորն է, որ ես մի քիչ իմ շրջապատից դուրս եմ, դուրս ելա, ասենք Բեյրութեն կամ ասենք ուր որ գլա է գրեթե Ամերիկա, ավելի հիկացի Եվրոպա, Եվրոպա որ այսօր մեծ ծիվով երկրներ չէ եղած եւ շատ ասես ներշնչված բանը ինձ գոմես է իրենց գոմենալ, ես որ իբր լիբանանցի եւ իբր հայ գնում եմ ես տարբեր քաղաքներ եւ իրենց հետ խոսում ենք, զրուցում ենք եւ երկում ենք խաղալու։ Այսինքն բացի նրանից, որ դուք սփռում եք այդ խաղաղությունը տարբեր երկրներում, այլ նաեւ խաղաղությունը եւ ձեր հայրենիքի պատմությունը, այսինքն այդ երկուսը համադրում եք խաղաղությունը, հայրենիքը եւ ձեր երաժշտությունը, ռոքը, այդ ամենը ձեր հոգում է։ Անշուշտ, անշուշտ։ Շատ կարևոր երկու բաներ կան, իբր որ հայ եմ, ցեղասպանությունը անցած ենք եւ իմ նախահայրերս այդ ցեղասպանությունին հետևանքներին ես եղած եմ։ Այդի առաջին կողմն է, երկրորդ կողմն է, ես որ զննած եմ 80-ականներին, կարկացիական բադերազմի երած եմ, եւ բադերազմ գիտեմ ինչ ասել է, ցեղասպանություն գիտեմ ինչ ասել է, ասի երկուքը սենց որ փորձարություն ունեցած եմ, ասենք անձնական եւ իմ ամենը մոդիկներուն եւ իմ ասկին, ինձ մղած է որ ավելի արդարություն կորամ, ասենք ավելի ցայնը սպարտացնեմ իմ մյուզիկով, իմ արվեստով կամ խոսքով կամ չգիտեմ ովը մեկ anti-violent ասենք անվայրակցելով հասցնել ժողովրդին արտարության աս գոչը, արտարության գոչը, քանի որ ես միշտ կսեմ, որ խաղաղություն չի գրնալ, արտարությունը դա չլինի, ուրեմն որ ես կսեմ ambassador for peace, գրնասել ambassador for justice, նույնն է, ասենք առանց արտարության եւ խաղաղության, ասենք նույն բանն է, այդ արտարությունը պետք է գտնել հենց խաղաղության մեջ, անշուշտ, անշուշտ, գամալ հագարագը նույնն է, նույն բանը նշանակություն ունի, անոր համար աս ես որ քաղաք որ գնամ, գսեմ, որ ես իբր հայ եմ եւ ցեղասպանությունը անցած ենք եւ ձեր արդարություն չի եղած աս ցեղասպանության եւ նաեւ լիբանանի համար, որ աս ասենք ամենավատ բադերազմները ելած է 90-ականների սկիզբը, եւ գուզեմ միշտ փաստացնել ասենք այս ցայնը, որ խաղաղության ասենք գոչմն է, բայց հադագը ասենք մեջը աս խաղաղության միշտ արդարությունը գա, որ խաղաղություն ունենանք։ Եթե միաժամանակ ապրում եք, այսպես կարելի ասել, 3 երկրում, հա, Ամերիկայի Միացյալ Նահանգներում, Հայաստանում եւ Լիբանանում։ Բեյրութ։ Այո, sense որ Բեյրութը ուր որ ձնվել եմ, մեզ ասել եմ այնտեղ, իմ երկերը եւ իմ ոճը ասենք եւ իմ
ասենք երկերս գրեթե անգլերեն են եւ դա ամերիկան է։ Հա։ Իսկ հայրենիքը Հայաստանն է։ Եվ հայ անշուշտ որ հայրեն խոսենք եւ հայական քաոտի մեջ մեծացած ենք եւ հայ ինչպես որ ասում են հայրենիքի երազով մեծացել ենք, միշտ այդի priority money, առաջնահերթ բանը ունի մեր սերդերի մեջ, մեր մտքերի մեջ եւ նաեւ practical մեր առօրյայի մեջ, որքան Հայաստան, Հայաստանի մեջ ծառայենք, Հայաստանի մեջ կորցման ենք, Հայաստանի մեջ մի բան, մի goodwill, love բան մանենք եւ շաբաթը փոխենք։ Եվ մենք հենց մենք, այսինքն հենց փորքը հայերը եւ ստեղի հայերը, հենց եթերից է մի փոքր առաջ խոսում ենք այն մասին, որ մեզ պետք չէ որ օտարը, հա, օգնի մեզ բարգավաճելու եւ աճելու, հենց մենք պետք է ինքնես մեզ օգնենք։ Պետր, նայեմ ուզում անդրադառնանք ձեր գրքին։ Okay, ուրեմն քրքի planner saying at this era որ ես ամերիկայի մեջ հատ արտադրություններ եմ անում եւ այսպես տասախոզություններ եմ անում, դենց որ ամեն անգամ որ փեմի վրա է որ պիտի երկեմ բան բիծեմ եւ մի քանի խոսք ամաման գսեի եւ շատ զորավոր ասենք կաչալերան եղավ ինձ ես քաղապարը որ քիք կրեմ, ես շատ չեմ մտածել քիք կրելու մասին, իմ կորզ ավելի երկ կրելու հետ է, մյուզիկ կրելու հետ է, երկի բար կգնամ կրել այդպես, բայց sense for նյութերը որ այսպես խոսեի փանգնեի շատ հետաքրական էր ինձ համար եւ շատ կաչալերեցին որ այս քրքի practic բան արումներով մեջ մտնամ եւ արդեն սկսած եմ կրել եւ չգիտեմ այս տարի կամ կալ դարվա սկիզբը կգնամ հրադարակել, ինքը երկը ինքը քրքը անգլերեն է, բայց անշուշտ հարմանություններ դրելա, անշուշտ հայերենի դատմանենք, դերես հարաբերինա դատմանենք եւ գրնանք անշուշտ պետք է որ դարձվի փոր հայերենի մեդիա։ Նա երկում եւ գրում եք տարբեր լեզուներով։ Ինչպես։ Երկում եւ գրում եք տարբեր լեզուներով, ոչ միայն անգլերեն եւ հայերեն։ Անշուշտ։ Այո, մի քանի լեզու։ Պիտեր, եւ վերջումս եթե քե այժմ որ փուլում եք դուք գտնվում, այսինքն այսօր այստեղ Հայաստանում ինչ գործունեություն եք ծավալում։ Հայաստանի համար շատ մեծ ասենք պրոյեկտներ կա ավակայի համար, անոր համար ես ամեն անգամ որ գտամ Հայաստան շատ կարևոր դեսակցություններ ունենամ, որ այդ պրոյեկտները որ ունիմ, գաղապարները որ ունիմ, որ հաջողցնենք մոդի գաբակային, այո, որ կան մոդի գաբակային որ գրնանք հաջողցնել, բայց իմիջի այլոց ես կունենամ ամերիկներ, կունենամ արտասուժիչներ, ուրիշ տեսակի այսպես շփումներ եւ վերջերս գնացի Արիդուն նախարարության բանով հրավերով եւ այդ երեխաների որ գեգեր են դարբեր տեսակի հայկական խաղուտները բոլոր աշխարհին այսպես շաղվեցին բաներին, շատ այսպես ինձ համար խանտավար եւ այսպես ոգևորված ասենք ելույթ մներ, այդի որ թեգուզ մի քանի երկով այսպես բաներից այո խոսեցա իրենց հետ, իրենք որ Հայաստանի տեսպաններին բոլոր քաղաքների մեջ եւ ես ալիպեր մագի ասենք խաղության տեսպան իրարու հետ այսպես շփում ունեցանք, որ ինչպես կարող միացնել մեր խաղության պատկամը եւ մեր հայությունը եւ ինչպես շատ կարեւոր բան մնի աս նախարարության ըրաձը, որ աս երեխաները որ դարբեր քաղաքներում գաբրին, սպիրկի դարբեր քաղաքներում մեջ գաբրին եւ գրնալ իրենց քաղաքի մեջ անչափ չեն անդրադարձած իրենց ունեցած, ասենք մեր ունեցած մշակույթին եւ բադմության եւ արվեստին եւ այստեղ ու կան եւ նման ժամանակ այս կեմպը որ կան են ամեն այդ նյութերի մասին են եւ շատ այսպես բարձր դրամատիզություններով եւ այսպես շատ հբարտ կվերադառնան եւ գրնան իրենց շրջակայքի, ասենք ոչ հայ շրջանային աս պատկամը դան եւ դիցնել որ մենք որքան ինչպեսի մշակույթ ունենք, որ իրենք ա գտնան օկտակորձեր աննիկա եւ մենք ա լաբարտ կելան ուրիշները դեմ օկտակորձեր, եւ եկ հենց այսօր արդից օգտվենք եւ կոչ անենք բոլոր այն ծնողներին եւ այն ընտանիքներին, հայ ընտանիքներին, որոնք ապրում են հա դրսում, որ մանկուց երեխաներին ցույց տան այն ճիշտ ուղին եւ հիշեցնեն թե ով են իրենք եւ որտեղից են գալիս, այդ պատմությունը, այդ ամեն ինչը, մեր արվեստը, մեր հայկական երաժշտությունը, որ չմոռացվի տարիների ընթացքում, որովհետեւ շատ ցավալի է երբ ասում են որոշ ժամանակ եւ երեխան, հայ երեխան, անգամ իր հայրերեն, իր այսինքն իր լեզուն չգիտի անգամ, այդ ամենա ցավալին է
ցանկացած հայի համար, այսինքն չմոռանանք մեր ակունքների, մեր մարմատների մասին։ Անշուշտ, եւ ես ամենից շատ գուզեի գետրոնանալ ինտերնետի մասին։ Հիմա մեր վերջին տարը, որ ապրում ենք ինտերնետի տարը, գլոբալայզեյշնի տարը, որ բոլորս պետք է որ անգլերեն գիտնանք, պետք է որ ինտերնետը գիտնանք, պետք է եւ շատ տարբեր տեսակի ընկերություններ կնենք, շատ թյուրին Facebook-ով, ինչ գիտնամ, ինչ website-ներով, գայքերներով, որ կնենք տարբեր տեսակի դի աշխարհին պատվիր։ Լավ գոմը կա եւ վատ գոմը կա անոր։ Եթե մենք, այո, պետք է մենք որ անգլերեն խոսենք կամ մեր զավակները տարբեր քաղաքներում անգլերեն խոսեն, լավ բան մնանի, իմ երկերս անգլերեն են։ Սենց որ անի չի նշանակել, որ երկեր, բայց լծված հայկական ոգով։ Անիկա պիտի հոմբիթ ասնեի, որ ես անգլերեն կրազեմ երկերը, բայց մեջ կտրազեմ հայկական դուդուկը, մեր մշակույթը այնտեղ է։ Եվ նոր ալբոմիս մեջ ունեմ նաև հայերեն երգ, գիտեմ մի երգ, երկու երգ պետք է որ հայերեն տնեմ։ Սենց որ գրնանք օգտագործել մենք անգլերենը եւ գրնանք օգտագործել մեր լեզուն։ Հիմա մենք եթե միան մեր լեզուն խոսենք եւ միան մեր շրջապատի մեջ մնանք, ուրիշին չի շփվենք, անի շատ մեծ բարդություն մտի մեզ համար։ Սենց որ մենք մտնենք ուրիշ օդար մտնոլորտի մեջ եւ ասենք, հիմա գրնամ օրինակ տալ, ես որ Եվրոպայի մեջ եկա, ովը եմ եկել մնեի, ասեի որ ես հայ եմ եւ ասեի որ մենք 38 դար ունենք եւ իմ անունս կգրեի հայերենով, այսպես արդեն հետաքրքիր շատ դարօրինակ բաներ են ծամար, որ գալիս հրաշ գրի։ Ես Ատվարյանին հրաշ մնարի։ Սենց որ ինձամա շատ ներշնչված բաներ Ատվարյաններ մամները, որ գուզեի որ իմ զավակը ցանկ աբակային կամ ովև եմ ընդանիքի զավակն Ատվարդությունն ու նա ուրիշ ասկերի մոտ։ Եվ սենց որ գերմանացին ասե, ես գերմաներեն լեզուն ունեմ, մյուս ասես իսպաներեն ունեմ, մյուս չգիտեմ ինչ արաբերեն ունեմ։ Մենք հայերեն ունենք եւ հայերենը այսպես խորունգ մշակույթ մնե։ Եվ սենց որ մենք հայկական քորքեր ունենք, որ շատ եվրոպայում չի շատ օգտագործված եւ մեր դրացի երկիներ գսեմ որ մեզի է փունը։ Հիմա կարեւոր չէ, դա կարեւորը հիմա ես որ կորդատած եմ այստեղ հայկական քորքը գա եւ գուզեմ միշտ աս մեր հայկական մշակույթը ասենք կամ արվեստը կամ պատմությունը միշտ իմ հետ գերտան, ուր որ եմ եւ անիկա եւ նաեւ իսկ ուրիշների հետ։ Անշուշտ, մեր քույնը գտցնե, մեր քույնը, այսինքն ամենից կարևոր բանը խաղաղությունն եւ արդարությունն է, որ դարբեր քույները լա աշխարհը այդպես ստեղծված է, դարբեր քույներով ստեղծված է։ Մենք ար մեր քույնը պետք է բահենք եւ ուրիշ քույներու կով մոդենանք, որ միասին ուրիշ քույն կգրնան լինել։ Շատ լավ այսպես կոնտրաստ մը կլինի։ Միտար վերջում պետք է խնդրեմ ձեզ, որ մի գեղեցիկ կատարում լսենք այսօր այստեղ մեզ մոտ տաղավարում։ Okay, yeah։ Ո՞ր լեզվով կլսենք, հայերեն կամ անգլերեն։ Հիմա պիտի փորձեմ հայերենը երգել։ Այս երգը, որ երգել եմ մի քանի քաղաքներում եւ անցյալ տարվա մեջ, ուրեմն Occupy DC-ի ասումն է, մեծ ֆեստիվալը կար Washington DC-ի մեջ, Ամերիկայի մայրաքաղաքը, ուրեմն ինձ որ հրավիրեցին, որ երգեմ, եւ ես կանդակովս ասացի, որ հայերեն երգ կուզեք, եւ ժողովուրդը շատ խանդավառված ասավ, կուզենք հայերեն երգ։ Ուրեմն այս երգը Bingöl-ն է, մի 100 տարվա երգ է, որ հիմա նոր ակադեմիա ու նոր ալբոմից մեջ ծերեւս երգու վերսիոն գտնեմ։ Եվ անդրադարձա իրենց Bingöl-ի միջոցով, որ Bingöl-ը մեր պատմական Հայաստանի քաղաքն է, որ հիմա կրաված է թյուրքերով, որ ցեղասպանություն եղած է, եւ այս արումով ասենք, գուզեի հայկական ցեղասպանություն, ցեղասպանության նշումը հիշեցնել ժողովրդին, ցենց որ իրենք չէին գիտեր, հայության մասին չէին գիտեր, ֆոնց որ ցեղասպանություն, եւ ասում էին, որ ցենց որ Ռուանդայի մեջ ցեղասպանություն եղած է եւ հայության մեջ, իմկովը իբր մարդկային իրավունքներ նույնն է։ Եվ պետք է որ մենք այդ արմով բարձրացնենք ցեղասպանությունը, որ մարդիկ, բոլոր մարդիկ աշխարհի ասեն, որ մարդկային իրավունքներ գուզեն, իրենց նյութը դառնա, որ հայությունը, իրենց հայության ցեղասպանությունը ովև մենք մարդոնց ասենք բանջ կդառնա, որ նշվի։ So հուսալով որ այս երկով կամ ուրիշ երկերով եւ ուրիշ ասենք ցեվերով ովև եմեք creative ստեղծագործական ծևերով գրնանք, ովև եմեք նյութ բարձրացնել եւ մարդոց ասենք արտոնությունը դալ, որ այդ նյութերը ավելի բարձրացնեն, որ ի վերջո արտարություն ասնենք, որ խաղաղություն ասնենք։
կապված եղան Կարնանում կանաչ թերները Կնար թարնան աղբյուրները բիգելի Շարվ է շարան անձան զույքվա ուղդերը Յարսել կնաչ յայլանները բիգելի Կին յարի թուխ երեսի գարոդ են Հասուկ մեջքի դուղ զամերի գարոդ են Կաղցր լեզվին անուշ հոդի գարոդ են Սևա չրով են եղնիգի բիգելի Կաղցր լեզվին անուշ հոդի գարոդ են Սևա չրով են եղնիգի Ճամփաների զանոց են Բրիջերի քեդու քարի զանոց են Ես բանդուխտ եմ, ես տեղերին զանոց եմ Քուրի գասա որն է ճամփեն բինգերի Ես բանդուխտ եմ, ես տեղերին զանոց եմ Քուրի գասա որն է ճամփեն բինգերի Շնորհակալություն Պիտեր գեղեցիկ կատարման համար, այս դրական մտնոլորտի համար, որը դուք այսօրից պատկերացրեցիք Արաբոյան։ Եվ առհասարակ այդ դրական եւ պոզիտիվ մտնոլորտը, որը դուք անվերադարձ տալիս եք մարդկանց։ Ձեզ ես մեկ անգամ շնորհակալություն, իսկ դուք հարգելի օգտատերներ, այժմ կվայելեք մի գեղեցիկ երգ եւ խնդրեմ որ ուշադրություն դարձնեք այդ երգի առաջին նախադասությանը, երբ ասում է if you want love you will get love։ Եթե դուք ուզում եք ինչ-որ մի բան, դուք անպայման դա կստանաք։ Իսկ ամենակարևորը, ինչպես ես նոր ասացի, անվերադարձ տալ այդ լավը, որ դուք ունեք, առանց մտածելու, երբ կգա թե չէ, որովհետեւ հավատացեք այն ամենը լավը, ինչ դուք տալիս եք, մի օր անպայման վերադառնալու է ձեզ հետ։ If you want love